Դժվար դժնի տենդով գրել եմ ես երկերս, իբրև հոգնած մշակ տարել եմ երկս ես, ուղիներով կյանքի թե մար, թե մութ, թե կեզ, և տքնություն հաճախ ինձ արևից սրկել է։ Բայց ես սիրել եմ հար, և արևոտ իմ սերը դեպի արվեստիմ եղել է բորբ ու թեժ, վառել եմ սիրտս միշտ իբրև անգին մի խեժ, որ մշտավառ մնան մեր կերտության լույսերը։ Միայն պոետ ես, հասկացիր, և ոչինչ չունես աշխարհում քո գրած երկերից բացի, դու միայն պոետ ես, հասկացիր, պատմության քարուղիներով մենք քայլել ենք երկար, անղեկ, ցակուցրիվ, անգաղափար, հին դարերից մինչև այս հանճարեղներ կան, որ հուրհուրատում է մեր դեմ կալիքնափայլ։ Այն անգո առավոտից, երբ լեգենդական իր խարույկն է վառել մեր անգո նախահայրը, այս Մասիսի հանդեպ, այս անիրական արարատյան դաշտում, որպես զրույց անծայր մի տարածվել է ուղին մեր անպատմելի, անծայրացիր ձգվել դարերով ձիգ, և գնում է այսօր ու երկարվում էլի, դեպի ինչ անհայդափեր ու գալիքներ անծիր։ Որպես լքված թավջութակի ձգված միլար, դողում է սիրտս կարոտով միահարկում, կարոտներից գագաթն է այն վերջին քնար, մի պիրք պարան ու երկնուղեշ փայտեր երկում։ Որպես բախտիս մութ կամահրանքը կամ որպես մի հին խոստում, որ անկատար դրժած թողի, կախաղանի փայտերն ահա քաղաքի մեջ, կանգնել են սեք ու սպասում են կախվողի։ Թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան, և թող տեսնեն իմ աչքերի մեջ կախվածի իմ բորբ երկիր, լուսապսակ քո ապագան։ Թող դուրս ընկած իմ աչքերի մեջ կախվածի, նոքատեսնեն պայծառ օրերը տապագա, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի։ Իմ մահվան օրը կիչնի լռություն, ծանր կնստի քաղաքի վրա, ինչպես ամպ մթին կամ հին տրտմություն, կամ լուր աղետի թերթերում գրած։ Ծանոթ կնոջ պես այրի կամ դժբախտ, բարեկամուհու նման տխրատեսկ, լուրը կշրջի փողոցները նախ, ապա կմտնի դուռ դարպասից ներս։ Ստվերի նման սահած տնից տուն, կկանգնի անտես հյուրի պես մռայլ, կկանգնի ինչպես դժնի լռություն, տարածված ամբողջ քաղաքի վրա։ Եվ համր մի պահ, գիշերվա կեսին, բոլորի սրտում կկանգնի հանկարծ, անհաղորդ ինչպես հեռավոր լուսին, իմ դեմքը արդեն հավիտյան հանգած։